Առաջինը հրապարակային սահարկությունների մասին օրենքն է, որը երկրորդ ընթերցմամբ ընդունվել է, եւ այս մասով ես պետք է նշեմ, որ ինքը չափազանց կարևոր է հատկապես COVID-ի պայմաններում, ինչի քանի որ էլեկտրոնային համակարգերով աճուրդների իրականացման եւ ըստ էության բիզնեսի համար տրանսակցիոն ծախսերում միտված էր, ասեմ, որ սա բավականաչափ գործընկերային նաեւ նախագիծ է եղել, որովհետեւ հենց գաղափարը եկել է բիզնես հատվածից եւ պետք է նշեմ, որ ազգային ժողովը հավանություն տվեց եւ օրենքը ընդունելու պարագայում կարծում եմ էլեկտրոնային համակարգերը իրականա որպես բիզնես գործունեության տեսակ կավելանան, սրանից բխող նաև ապագայում կարծում ենք, որ օրինակ նույնը պետության մոտ գտնվող ինստիտուտները, այնպիսին ինչպիսին աճուրդի կենտրոնը, երբ որ մասնավոր հատվածը կայանա, հնարավորություն կլինի նաև արտապատվիրակել եւ սրանով խրախուսել բիզնես գործունեությունը։ Ամփոփելով պետք է նշեմ, որ թվային տեխնոլոգիաները առցանց այս COVID-ով պայմանավորված առցանց տեխնոլոգիաները, թվային տեխնոլոգիաները բավականաչափ մեծ կարևորություն են ստանում եւ երկրները, որոնք որ կարողան մնաց մասով բավականաչափ բարենպաստ բիզնես միջավայր ստեղծեն, նրանք եւս հավելյալ մրցունակ առավելություններ են ստանում եւ հետեւաբար կարծում եմ փոքր, բայց չափազանց կարևոր քայլ են կարել, որպեսզի օրենսդրությամբ այս էլեկտրոնային համակարգերի կենսագործունեության մասով հավելյալ զարգ տանք։ Սա իմ կարծիքով այն կարևորագույն պոստուլատը, որը կուզենայի նաև դուք հնչեցնեք, որպեսզի բիզնես գործընկերները նաև պատրաստ լինեն այս համակարգերով ամբողջական բիզնես գործունեության ծավալելու, եթե այլ հարցեր կան կամ ներկայացնելու բան կա, հա, մի անգամից անցնենք։ Թերթեմ խնդրեմ։ Հայաստանի ինտերնետի մատակարարող ընկերությունների սեփականատերը 85%-ից ավելին արդեն ադրբեջանցի է, այս հարցում գոնե մտահոգություն տեսնում եք եւ ինչ քայլեր կարելի է ձեռնարկել, այստեղ ինչ անելիք ունի Հայաստանը, ինչ վտանգներ դա կարող է պարունակել։ Ձեր նշած հարցի կապակցությամբ բնականաբար կլինի հավելյալ մեկնաբանություն համապատասխան գերատեսչությունների կողմից ավելի մանրամասն, դրա համար քանի որ մանավանդ այս քարոզիայի օրակարգում չընդգրկված հարցի է վերաբերում ձեր հարցը, եկեք մեկ այլ առիթով առաջիկայում այդ հարցի վերաբերել պարզաբանումներ կլինեն ավելի մանրամասն եւ ավելի կոնկրետ գերատեսչությունների կողմից։ Դրանում վտանգներ չեք տեսնում ամեն։ Ես արդեն նշեցի եւ պատասխանեցի ձեր հարցին այս պահի դրույթ։ Ազատություն ռադիոկայան խնդրեմ։ Ընտրական օրենսգրքի հետ կապված վարչապետն ասաց, որ ռեյտինգայինի մասով կա որոշում, որ մեծամասնությունը փոփոխությունների գնալու է, իսկ ընտրական օրենսգրքի այլ դրույթներ Խնդրում եմ դուռը փակել, հա։ Ամբողջական ընտրական օրենսգիրքն է փոխվելու, թե միայն մի մասը, այդ մասով կարող եք մանրամասնել դիրքորոշումն ինչպիսին է։ Շնորհակալություն, դուք գիտեք, որ ընտրական օրենսգրքի վերաբերյալ փոփոխությունների նախագիծը դրվել է շրջանառության մեջ, նախագիծը նաև ուղարկվել է Վենետիկի հանձնաժողով, մենք ակտիվ քննարկումների մեջ ենք այս մասով ինչպես միջազգային կառույցների եւ մասնավորապես Վենետիկի հանձնաժողովի, այնպես էլ Հայաստանում քաղաքական կուսակցությունների, խորհրդարանական ուժերի, արտախորհրդարանական ուժերի, ինչպես նաև քաղաքասարակության ներկայացուցիչների հետ։ Գիտեք, որ ընտրական օրենսգրքի փոփոխության հարցը եղել է նաև մեր հանձնառությունը, քաղաքական հանձնառությունը, որի վերաբերյալ մենք բազմիցս նշել ենք եւ մենք մեր այդ հանձնառությանը հավատարիմ ենք։ Գիտեք նաև, որ ըստ էության մանավանդ արտահերթ խորհրդարանական ընտրություններին ընդառաջ այդ կոնտեքստում առավել քննարկվող հարցը, քաղաքական բնույթի հարցը վերաբերում է ընտրակարգին։ Հաճախ կարող է քաղաքացիների մոտ տպավորություն առաջանալ, որ ընտրական օրենսգրքի փոփոխության այդ մեծ նախագծի այսպես գլխավոր կամ միակ փոփոխությունը դա ընտրակարգն է, սակայն պիտի ասեմ, որ բազմաթիվ այլ փոփոխություններ եւս նախատեսվում են, սակայն պայմանավորված արտահերթ ընտրություններով բնականաբար ընտրակարգը քաղաքական իմաստով դարձել է այսպես քննարկումների առաջամարտիկը։ Այդ մասով եւս մենք գիտեք, որ քաղաքական հանձնառություն ենք ունեցել եւ մշտապես հրապարակայնորեն հայտնել ենք մեր դիրքորոշումը, որ մենք պիտի անցում կատարենք համամասնական ընտրակարգի, այս դեպքում այո որոշումը կայացվել է խմբակցությունում անցում կատարել պարզ համամասնական ընտրակարգի, որի մասին նաև հայտարարեց հանրապետության վարչապետը։ Այս պահին կրկնում եմ, որ քննարկումները շարունակվում են նաև Վենետիկի հանձնաժողովի հետ մեր քննարկումները,
Առաջիկայում նաև մենք կունենանք Վենետիկի հանձնաժողովի կողմից կարծիքը, այսինքն այս քննարկումների որոշակի հաջորդականության արդյունքում տրամաբանական դուք կիմանաք նաև հաջորդ քայլերի վերաբերյալ։ Մեծամասնության դիրքորոշումը հիմա ինչպիսին է, միայն գնում եք վարկանիշային ցուցակների փոփոխության, այսինքն դա հանում եք եւ բարձ մեծամասնական, թե ամբողջական ընտրական օրենսգիրքն եք փոխելու։ Եթե կարելի շեմերն եք իջեցնում, կոալիցիոն կառավարության ձևավորման փոփոխություններ եք Ես արդեն նշեցի, որ ըստ էության ընտրական օրենսգրքի փաթեթը, փոփոխությունների փաթեթը արդեն իսկ ուղարկվել է Վենետիկի հանձնաժողով։ Մենք ինչպես փաթեթը ամբողջությամբ, այնպես էլ հատկապես պայմանավորված առաջիկա ընտրություններով, քանի որ ընտրակարգի հարցը դարձել է քաղաքական քննարկումների կիզակետը, նաև այդ մասով քննարկումները շարունակում ենք եւ առաջիկայում վարչապետի հայտարարությունը բնականաբար վերաբերել է հենց ընտրակարգի մասին, կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ, սակայն մենք գիտեք, որ շրջանառության մեջ դրել ենք նաև ձեր նշած շեմերի հարցը, ֆինանսական թափանցիկության ավելացման հարցը եւ մի շարք փոփոխություններ, որոնք ըստ էության բերելու են ընտրական օրենսգրքի բարելավմանը, բերելու են ավելի ազատականացմանը, որի հանձնառությունը մենք ստանձնել ենք եւ իհարկե պատրաստակամ ենք այդ հանձնառությունը իրականացնելու։ Թե կոնկրետ ձեր նշած մասով, ժամկետների մասով ինչպես կլինի, ես առաջարկում եմ, որ մենք, քանի որ քննարկումները դեռևս շարունակվում են, այդ քննարկումները շարունակենք եւ ավարտին արդեն դուք կիմանաք պատշաճ կերպով եւ մեր հանրությունը կտեղեկացվի։ Հանրային հեռուստաընկերություն։ Խորհրդարանական ընդդիմությունը Լուսավոր Հայաստանը մասնավորապես հայտարարում է, որ սա սխալ է եւ խաղի կանոնները փոխել, երբ կեսից արդեն հայտարարել, որ պատրաստում եք ընտրական օրենսգրքի փոփոխություն ռեյտինգային հանում, ճիշտ չէ։ Հիմա ինչպես եք արձագանքելու ձեր խորհրդարանական գործընկերներին, երբ նաև նշում են, որ ընտրական օրենսգրքի փոփոխությունները պետք է կատարվեն կոնսենսուսով։ Այդ կոնսենսուսը կարծես թե 3 ուժերից մեկի մոտ չկա։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ուզում եմ նշել, որ խաղի կանոնների հետ կապված, խաղի կանոնները, եթե ընտրական օրենսգիրքը փոփոխվի եւ ընտրակարգը փոփոխվի, ապա այս իմաստով խաղի կանոնները պարզեցվում են, քանի որ մենք հիմա նախորդ ընտրությունները տեղի են ունեցել եւ համամասնական եւ ռեյտինգային ընտրակարգով, այսինքն երկու մոտեցումներ կա նախորդ գործող ընտրական օրենսգրքի մեջ։ Հիմա խոսքը գնում է վարկանիշային ընտրակարգը հանելու մասին, ինչի արդյունքում խաղի կանոնները ոչ թե բարդանում են, այլ պարզեցվում են, եւ սա կարծում եմ կոնսենսուսի արժանացել է առնվազն արտախորհրդարանական ուժերի կողմից, քաղաքասարակության կողմից, իսկ առնվազն խորհրդարանական խմբակցություններից մեկի Բարգավաճ Հայաստանի կողմից նշվել է, որ նրանց համար ընտրակարգի փոփոխությունը մեծ հաշվով խաղի կանոնների փոփոխություն չի եւ նրանց համար միևնույնն է, եւ այս իմաստով ես կարծում եմ դեռ քննարկումները իհարկե կշարունակենք, բայց չեմ կարծում, որ ընտրակարգի փոփոխությունը կհանգեցնի խաղի կանոնների այնպիսի փոփոխության, որը խնդիրներ կառաջացնի քաղաքական միավորների համար, ընդհակառակը ես կարծում եմ, որ քաղաքական ուժերի համար եւ նաեւ ընտրողների համար ընտրակարգը պարզեցվում է, ինչը այսօրվա իրականությունում կարծում եմ մի շարք խնդիրներից խուսափելու հնարավորություն կտա նաեւ։ Այսինքն իշխանությունը կգնա ընտրակարգի փոփոխությանը չունենալով ընդդիմադիրների համաձայնությունը կամ չունենալով ընդդիմադիրների հետ կոնսենսուս։ Այս պայմաններում, երբ ավելի վաղ արդեն հայտարարվել էր ընտրության մասին եւ կեսից է հայտարարվում ընտրակարգ փոխելու մասին։ Տեսեք, նախ ընտրակարգ փոխելու վերաբերյալ կեսից չի ասվում։ Դուք գիտեք, ես նորից եմ նշում եւ բնականաբար դուք կարող եք գտնել բազմաթիվ հայտարարություններ, հարցազրույցներ, ելույթներ մեր քաղաքական հանձնառության մասին տարիներ շարունակ, որ մենք պատրաստվում ենք փոփոխություններ մտցնել ընտրական օրենսգրքում եւ ըստ էության այդ հանձնառությունը, որ մենք պատրաստվում ենք նաեւ անցում դուրս բերել ռեյտինգային ընտրակարգը, դրա վերաբերյալ մեր հանձնառությունը մենք մշտապես հայտնել ենք, այսինքն այնպես չի, որ մենք անակնկալ, մշտապես ասել ենք, որ մենք պահելու ենք ռեյտինգայինը եւ հանկարծ ասել ենք, որ մենք գնում ենք պարզ համամասնական ընտրակարգի, այսինքն կեսից չէ, սա մենք ֆիքսեցինք։ Երկրորդը, իմ գործընկերը արդեն նշեց, որ խաղի կանոնները ոչ թե բարդանում են, այլ պարզեցվում են։ Այդ իմաստով ես որևէ խնդիր չեմ տեսնում, այսինքն եթե մեր քաղաքացիների համար քվեարկության ընտրության գործընթացը պարզեցվում է, որտեղ այն ժամանակ նա ընտրում էր համամասնական, նաև ռեյտինգային, այս անգամ պարզեցվում է։ Քարոզարշավի տրամաբանությունը պարզեցվում է։
Նույնիսկ ԿԸ-ի համար գործընթացը բարձրացվում է, այսինքն մենք հեշտացնում ենք խաղի կանոնները, ոչ թե բարդացնում ենք խաղի կանոնները։ Եվ այստեղ լեգիտիմ հիմք կա մեր կողմից պնդելու, որ խաղի կանոնների փոփոխությունը բացասական տեսանկյունից ներկայացնելը ամենևին հիմք չունի, մանավանդ, երբ որ մենք նշում ենք, որ խաղի կանոնների փոփոխության, ընտրակարգի փոփոխության վերաբերյալ մեր հանձնառությունը որևէ մեկի համար անակնկալ չի եղել։ Մյուս հանգամանքը խորհրդանական երկու ներողություն կոնսենսուսի բացակայության պայմաններում Հիմա այդ հարցին եմ ես գալիս։ Տեսեք, մենք նշել ենք, որ մեզ համար կարևոր է արտահերթ խորհրդանական ընտրությունների գնալու վերաբերյալ որոշումը կայանա կոնսենսուսի պայմաններում։ Այսինքն ընտրության գնալու եւ կոնսենսուս եղել է, գիտեք, որ վարչապետը հանդիպել է երկու խմբակցությունների ղեկավարների հետ եւ կայացել է կոնսենսուս գնալ խորհրդանական ընտրությունների։ Ընտրակարգի վերաբերյալ հրապարակայնորեն խորհրդանական խմբակցությունների ղեկավարները եւ ներկայացուցիչները հրապարակայնորեն հայտարարել են, որ իրենց համար իրենք երկու ընտրակարգով էլ պատրաստ են գնալու ընտրությունների։ Հետևաբար ընտրակարգի վերաբերյալ կոնսենսուսի թեզը այստեղ արդեն հակասության մեջ է մտնում նաև հրապարակային հայտարարություններին, որ մենք յուրաքանչյուր պարագայում կարող ենք գնալ ընտրությունների, կարևորը ընտրությունների հանգամանքն է, որի շուրջ եղել է կոնսենսուս, բայց միանշանակ մենք շարունակել եւ շարունակում ենք աշխատել, այդ թվում էր նաև խորհրդարանական գործընկերների հետ, որպեսզի կարողանանք հասնել կոնսենսուսի, որովհետև դուք գիտեք, որ օրինակ արտախորհրդարանական ուժերի մի զգալի մասի հետ կա կոնսենսուս, քաղաքասարակության մի զգալի մասի հետ կա կոնսենսուս, դուք գիտեք, որ վերջին նաև հարցումների արդյունքում մեր հարցվածների, հանրության մեջ հարցվածների 70%-ից ավելին գտնում է, որ ընտրությունները պետք է կազմակերպվեն ընտրական օրենսգրքի փոփոխություններից հետո, նոր ընտրական օրենսգրքով, այսինքն այս ամբողջ կոնտեքստը իմի բերելով կարող եմ ես պնդել, որ մենք հավատարիմ ենք մեր հանձնառությանը։ Ես կարծում եմ, որ պետք է իրենց հարցնել իրենց դիրքորոշման բացատրությունների վերաբերյալ։ Եթե դուք տայք ես մի ուղղակի հավելում անեմ, ընտրական օրենսգրքի փոփոխությունը դա ինքնանպատակ չի, դա սերունդների համար է, եւ եթե մենք դիտարկում ենք այ համամասնական մոտեցումները, սա իմ կարծիքով թերևս նաեւ նպաստում է քաղաքական մշակույթի եւ ինստիտուտների կայացման, այսինքն մենք պետքա որոշենք անհատներին ենք ուզում կարևորենք, թե ինստիտուտները, եւ այս առումով կարծում եմ նաև նախընտրական ծրագրում հստակ ամրագրվեց սա որպես հանձնարարություն եւ իդեպ նույն ձեր նշած Լուսավոր Հայաստանը 2018 թվականին կարծես թե կողմեր այս փոփոխություններին։ Հետևաբար այս փոփոխությունների համատեքստում կա առանցքային հարց, որի պատասխանը տրվել է եւ կան հավելյալ հարցեր, որոնք արդեն կքննարկվեն, երբ որ նախագծի փաթեթը կգա ազգային ժողով։ Խնդրեմ ներկայացեք ձեր հարցը։ Հայկ Ալոյան, Arndale-ի հարցս հետևյալն է, իմ քայլի ցուցակը գլխավորել է Նիկոլ Փաշինյանը, հայտնի է ով է լինելու երկրորդը ցուցակում, ցուցակներն արդեն կազմված են թե ոչ, եթե կազմել եք ինչ սկզբունքով եք այն կառուցելու եւ արդյոք հաստատում եք մամուլում տարածված այն տեղեկությունները, որ ձեր շտաբի պետը լինելու է Սուրեն Պապիկյանը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Նայեք, մենք հիմա խոսում ենք ընտրակարգի մասին եւ ընտրակարգի մասին պարզությունից հետո հաջորդ հարցը, որը որ գալիս է, դա ցուցակների հետ կապված հարցերն են։ Հիմա քանի որ դեռ մենք քննարկումների դաշտում չունենք ամբողջական ընդունված ընտրական օրենսգիր, որը ազդում է նաեւ ցուցակների կազմամասով, ես կարծում եմ այս մասով շատ խորքային դիտարկումներ պետք չի անել, բայց ակնհայտ է, որ ըստ էության իմ քայլի ցուցակի առաջի համարի մասով արդեն պարզաբանումները տրվել են։ Որդալիկ, խնդրեմ։ Երեք կառավարությունը զեկուցվող հարցերի շարքում այսպես ոստիկանության աշխատավարձերն է, ոստիկանության աշխատակիցների աշխատավարձն է գրեթե 100% ավելացրել եւ քիչ առաջ Նաիրա Զոհրաբյանը ասաց, որ սա պատահական չի այս փուլում, երբ տարբեր խնդիրներ կան, օրինակ շտապօգնության աշխատողների գումարը չեն տալիս, բանակում խնդիրներ կան զինվորների հետ կապված, եւ սա պարզապես այս նախընտրական շրջանում, այսպես քանի որ ոստիկանությունը հիմա դարձել է միակենարանը իշխանության եւ սա պարզապես սիրաշահելու համար է, կիսում եք այս կարծիքը թե ոչ եւ ինչպես է վերաբերվում 100%-ով ոստիկանության աշխատավարձերը բարձրացնելու այս որոշմանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, կարծում եմ շատ ոլորտներում կան հանրային հատվածում աշխատավարձի քաղաքականության բարեփոխումների ցանկություն, բայց դա նաև պետք է զուգակցվի հնարավորություն հետ։ Եթե տեսեք դուք ասում եք ոստիկանությունը ձևակերպումներ եք տալի, ոստիկանությունը միայն քենարանն է։
ժամանակին ասում էին fake-երն է միակ հենարան եւ այլն։ Դե գնում ենք հիմա ընտրությունների կտեսնենք միակ հենարանը որն է եւ արդյոք ժողովուրդը վստահություն վայելում է այս կառավարությանը նկատմամբ թե ոչ, իսկ այն դիտարկմանը, որ արդյոք սրանով սահմանափակվել ենք, ոչ, մենք գտնում ենք, այո, որ պետքա պետական համակարգում աշխատանքը լինի արդարացի վարձատրվող եւ բոլոր ջանքերը կգործադրենք, որպեսզի հնարավորությունների առկայության պարագայում այ կոռուպցիայի որոշակիորեն նվազեցման պարագայում նաեւ համահունչ արդարացի վարձատրության համակարգ է լինել, ինչու՞ չէ նաեւ ոստիկանության համակարգ է։ Այո։ Ըստ միջոցների առկայության, ինչպես փրկարարների, ինչպես բուժ աշխատողների, ինչպես պաշտպանության բնագավառի աշխատավարձի բարձրացումներ լինում են։ Այստեղ չափազանց կարևոր է նաև դիտարկել այն բազայի մեծությունները, երբ որ այս փոփոխությունները լինում են, եւ կարծում եմ այս առումով նաև չափազանց կարևոր է, որ այն մարդիկ, որոնք որ ներգրաված են հատկապես անվտանգային ոլորտներում, ստանան արդարացի եւ այսպես ասած արդարացի աշխատավարձ։ Ձեր հարցը Armdale-ի եթե ունեք հավելում։ Դուք Armdale-ի ունեք ոչ Շնորհակալություն, այո, մեկ րոպե խնդրում եմ հերթով։ Ներեք գլխավոր շտաբի պետի մասին հարցից չպատասխանեցիք, արդյոք հաստատում եք այն տեղեկությունները, որ մամուլում տարածվել են Սուրեն Պապիկյանն է լինելու։ Անկեղծ երևի որ հետո տեսնեք որ դուք նման հարց չեք տվել որ մի հատ էլ չենք պատասխանել։ Պաշտոնական երբ որ այդ մասով հաղորդագրություն կլինի, դուք դրա մասին կտեղեկանաք։ Ազատություն ռադիոկայան։ Շարունակելով ոստիկանների թեման 100%-ով է բարձրացվել երեք չզեկուցվող հարցով էր։ Այնուամենայնիվ կբացատրեք առաջնահերթությունը որն էր, որ ոստիկաններին այդ համամասությամբ բարձրացավ, մինչդեռ օրինակ կորոնավիրուսի դեմ պայքարող բժիշկներին նման համամասությամբ չի բարձրացել։ Ուրեմն բյուջետային քննարկումների համատեքստում բոլոր այդ առաջնահերթությունները դրանք ֆիքսված են միջնաժամկետ ծախսային ծրագրերով եւ հնդածած դրանք կանոնակարգումներ են տեղի ունենում եւ բյուջետային համակարգի մասին օրենսդրությամբ արդեն ըստ համապատասխան երամսյակային համամասնությունների լինում։ Հիմա դրա պատասխանը ստանալու համար պետք է կներեք ընդհանրապես այդ առաջնահերթությունները մի միավորի ձեր երբ որ դու կարող ես ծախսային ուղղությունը ուղղորդես, կապիտալ ծախսեր կլինի կամ ընթացիկ ծախսերի որ ուղղությունների, դա կառավարությունում ըստ էության քննարկումների եւ երկարաժամկետ ռազմավարությունների համատեքստում, այնպես չի որ պատահական մեկը մի օր քնից զարթնում է եւ որոշում է այս առաջնահերթությունը լինի։ Եվ դրա համար որպեսզի այդ առաջնահերթությունները դուք հասկանաք, դրա համար պետք է միջնաժամկետ ծախսային ծրագրերի մասով եւ Կիսում եք այդ առաջնահերթությունը։ Ես տնտեսական չեմ հարցնում, ձեզ հարցը տնտեսագիտական դուք կիսում եք։ Ես Առաջնահերթ է ոստիկանի աշխատավարձ բարձրացնել այս փուլում, քան օրինակ բժիշկների կամ բուժ աշխատողների կամ ուսուցիչների։ Բոլորի աշխատավարձերի բարձրացման համար համապատասխան ֆոնդ ստեղծելը ես այո ցանկություն ունեմ եւ կիսում եմ, որ պետք է բոլոր հանրային հատվածում սա իրական։ Ցանկությունն այլ է, բայց փաստացի բարձրացրել եք ոստիկաններին 100%։ Ես եթե կարելի է պատասխանեմ, երկխոսության է արդեն վերածվում։ Տեսեք, ես նախ կարծում եմ, որ մենք չպետք է տարանջատում մտցնենք ոստիկանների, բուժաշխատողների, զինծառայողների եւ մյուս մեր բոլոր ուսուցիչների եւ մյուս մեր բոլոր աշխատողների միջև նրանց աշխատավարձի բարձրացման մասով։ Կարծում եմ, որ այդ տարանջատումը քաղաքական շահարկումների տիրույթում է եւ նաեւ այն հիմնական հարցը, երբ որ հնչեց այն այսպես թեզը, որ դրվել է այդ հարցի տակ, եւս ես վստահ եմ, որ քաղաքական շահարկումների տիրույթում է։ Դուք բոլորդ ականատես եք եղել, որ ոստիկանությունը մանավանդ պատերազմին հաջորդած ամիսների ընթացքում ոստիկանությունը գործել է ամբողջությամբ օրենսդրության սահմաններում։ Դուք տեսել եք, որ որևէ մեկի նկատմամբ ըստ էության որևէ բռնության դեպք տեղի չի ունեցել, ոստիկանները եղել են չափազանց, երբեմն նույնիսկ մեր հանրությունը պահանջել է ոստիկաններից լինել ավելի կոշտ, դուք խնդրում եմ սպասեք պատասխանը։ Լրություն, հա, հարգելի լրագրող։ Մեկ րոպե, հիմա պատասխանի վերջացրին։ Ես գիտեք, դուք լրագրող եք, ես չէ որ ձեզ պիտի կարգապահություն սովորեցնեմ։ Խնդրում եմ սպասել ավարտին, հետո կհասկացեք, եթե ժամանակ կա։ Պահպանեք կարգապահության կանոնները, խնդրում եմ, եղեք կարգապահ, էթիկայի կանոնները պահպանեք եւ մի ընդհատեք, ես ձեր գործընկերոջ հարցին եմ պատասխանում։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ տարանջատումներ մտցնելը ու քաղաքական շահարկումներ անելը ամենևին տեղին չէ։
եւ ոստիկաններն են բավական ծանր եւ պատասխանատու ծառայություն անցկացնում։ Դուք գիտեք, որ մեր ոստիկաններից շատերը նաեւ մասնակցել են պատերազմական գործողություններին եւ իրենք եւս անցել են այդ ամբողջ գործընթացների միջով, այով բժիշկները եւս գտնվում են մեր կառավարության եւ մեր քաղաքական թիմի մշտական հոգացության ներքո, ուսուցիչները եւս գտնվում են եւ ինչպես որ արդեն նշեց իմ գործընկերը, համապատասխան նաեւ օրենսդրությամբ սահմանված կարգով բնականաբար մենք հնարավորությունների առկայության դեպքում բոլորի աշխատավարձնել ցանկություն ունենք բարձրացնել եւ ինչու՞ չէ հնարավորությունների դեպքում նաեւ շեշտակի բարձրացնել։ Բայց ես կարծում եմ, որ քաղաքական ես կարծում եմ, որ այս հարցի պատասխանը ըստ էության մենք սպառեցինք։